Հոստացել էինք, որ կանձնադառնանք դեմիլիտացիայի դեմարկացիայի գործընթաց կոչվածին, եթե նա կարելի գործընթաց անվանել, ավելի լայն համատեքստում, ընդհանրապես գործընթացների, որոնք տեղի են ունենում այս օրերին հայ-ադրբեջանականի ներքո։ Ուրեմն պատկերացնելու համար մի փոքր պիտի հետ վերադառնանք։ Նոյեմբերի 10, 2020 թվական ԵՌԱԿՈՄ տխրահարցական հայտարարություն զինադատարի վերաբերյալ։ Շատ կարևոր հանգամանք, հիշեցնեմ ձեզ, զինադատարի և ոչ թե քաղաքական կարգավորման։ Ուրեմն զինադատարի վերաբերյալ համատեղ ԵՌԱԿՈՄ հայտարարությունից հետո բնական է, որ սկսվեին գործընթացներ իրենց մեջ պարունակող այդ փաստաթղթի տրամաբանությունը և առաջ մղող բոլոր զարգացումները դեպի երկարատև և կայուն խաղաղություն։ Ուրեմն պայմանավորվածությունների ներքո կային կետեր, որոնք ունեին առաջնահերթ կարևորություն։ Այդ առաջնահերթ կարևորության կետերից առանձնացնեմ առավելապես այն, ինչ ուղղակիորեն առնչվում է մարդկային կյանքերին, մարդկային ճակատագրերին, խոսքը վերաբերում է հումանիտար բաղկացուցչին, խոսքը վերաբերում է ուրեմն գերիների պահվող անձանց անհապաղ վերադարձին։ Ինչ ունենք մենք այսօր։ Ուրեմն ընդամենը օրեր առաջ մեր իրավապաշտպանները նաև տվեցին թվային գնահատական, քանակական գնահատական, որ պաշտոնապես 55 անձ գտնվում է ադրբեջանական գերության մեջ կարգավիճակների տարբերությամբ, այնտեղ կան զինծառայողներ, ռազմագերիներ, այնտեղ կան քաղաքացիական անձիկ և այնտեղ կան վերջին շրջանում Արցախի ուրեմն բռնի տեղահանման իրականացման փուլին զուգահեռ նախկին ներկա քաղաքական ղեկավարության ներկայացուցիչներ, պաշտոնապես 55 մարդ։ Եվ նաև շրջանառվում է թիվ 80 մարդ, որի հետ կապված արվում է նշում ոչ պաշտոնապես, տարբեր աղբյուրներից հավաքագրումով ստացած տեղեկություն, որը չունի պաշտոնական հաստատում, 55 նվազագույն է, 55 գումարած 80 կամ 80 ինչ-որ մաս, պատկերացրեք, մենք ինչ տվի հետ գործ ունենք։ 23 թիվը մոտենում է ավարտին, ուրեմն 3 տարի անցել է զինադատարի այդ ԵՌԱԿՈՄ տխրահարցական հայտարարությունից, ուրեմն այս ողջ ընթացքում մարդիկ վերադարձած չեն։ Մարդիկ վերադարձած չեն խախտմամբ նոյեմբերի 10-ի հայտարարության, որի մասին խոսում ենք, և միջազգային հումանիտար իրավունքի բոլոր նորմերի։ Մարդիկ վերադարձած չեն։ Հիմա, այս պարագայում, երբ որ այս կարևորագույն ու մարդկանց կյանքին ու ճակատագրին վերաբերող խնդիրը լուծված չէ, որքանով է բնական խոսել այլ պայմանավորվածությունների մասին կամ առաջ մղել օրակարգեր, երբ որ դիմացի կողմը եղած պարտավորությունները, պայմանավորվածությունները չի պահում և չի կատարում։ Զուգահեռաբար, ունենք իրավիճակ, երբ նոյեմբերի 10-ի ԵՌԱԿՈՄ հայտարարությունը ամրագրում էր հետևյալը։ Ուրեմն, կողմերը զինադադարի հաստատման պահից մնում են այն դիրքերում, որտեղ կանգնած են, և տեղաշարժ չի նախատեսվում։ Հիմա տեսեք, ինչ ունեցանք մենք արդյունքում։ Եթե մենք շատ արագ այս 3 տարիների ընթացքում տեղի ունեցածով շարժվենք, առանձնացնենք, հա, Ադրբեջան-Արցախ, ուրեմն Ադրբեջան-Արցախ այն պահին, երբ հաստատվել էր զինադադար և կողմերը պիտի մնային իրենց տեղերում, դրանից հետո ադրբեջանական զինուժը ունեցել են մի քանի առաջխաղացումներ, մինչև վերջին այս ողբերգական իրադարձությունները, որոնք տեղի ունեցան տոտալ շրջափակումից և հումանիտար աղետ, անմիջականորեն հումանիտար աղետ ստեղծելուց հետո, սեպտեմբերի 19-ի ռազմական ագրեսիայի, ապա դրան հաջորդած բռնի տեղահանման արդյունքում։ Դեռ 20-ից հետո մի քանի անգամ Ադրբեջանը խախտումով առաջխաղացում էր ապահովել։ Երկրորդ էական հանգամանք, ուրեմն Սյունիքի սահմանամերձ հատվածներում Ադրբեջանը նորից ունեցել էր առաջխաղացում, այն դեպքում, երբ որ չկար դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթաց։ Այս պահը ես ուզում եմ մենք շատ հստակ միասին հասկանանք։ Զինադադար բոլորը պիտի մնան իրենց տեղերում, երբ կարող են չմնալ իրենց տեղերում։ Երբ որ արդեն կա դելիմիտացիայի սահմանազատման գործընթաց և սահմանազատումով բարի կամքով կողմերի փոխադարձ պայմանավորվածություններով ինչ-որ մեկը ինչ-որ հատված նահանջ է ապահովել կոնկրետ այս տարածքում, մյուսը այն տարածքում, պահպանելով են սկզբունքները, որոնք նստած են
խաղաղության հիմքում, որոնք նստած են քաղաքական բանակցությունների հիմքում, իսկ դելիմիտացիայի համար առնվազն 2-5 անհրաժեշտ է։ Տարածքի նկատմամբ դիմացինի հստակ վերաբերմունքը արտահայտված ամբողջության մեջ և մասնավորապես հիմքը իդեմս քարտեզների, որի հիմա վրա իրականացվում է դելիմիտացիա։ Ինչու ունենցանք, կրկնեմ նորից։ Առաջ խաղացում տարբեր ուղղություններով տարբեր դիքերում ներառյալ Հայաստանի սահմաններին առանց որևէ կերպ դելիմիտացիայի գործընթացի։ Այսինքն, Հայաստանը սկսեց միակողմանիորեն զիջել տարածքներ։ Չհիմնավորվող նոյեմբերի 10-ի հայտարարությամբ, չհիմնավորվող դելիմիտացիայով, օդից ուզեք անդրադառնանք, ինչպես նշվել է դրա մասին խոսվել է բազմիցս բանավոր պայմանավորվածություններով, գրավոր հանրությանը չներկայացված միգուցե պայմանավորվածություններով, ինչևէ հիմքերից երկու ծանրակշիռ հնարավորներից ոչ մեկը չկար նոյեմբերի 10-ով, չկար փոխադարձ պարտավորությունների դաշտում, չկար դելիմիտացիայի գործընթաց և որպեսզի լիներ դելիմիտացիայի գործընթացի արդյունք։ Սա էլ փաստորեն բավարար չէր, Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ իրականացրել է ագրեսիաներ։ Ուրեմն, վերահսկողության տակ վերցնելով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի ինչ-ինչ հատվածներ։ Նորից կրկնեմ, առանց դելիմիտացիայի և առանց դեմարկացիայի գործընթացի, առանց խաղաղության պայմանագրի և այլ։ Հիմա, այս իրավիճակում, երբ որ փաստացի, ագրեսիան որպես այդպիսին դադարած չէ, ուրեմն ագրեսիան ունի նաև իր բաղկացիչները, դեպի տեղեկատվական պատերազմների էլեմենտներ, հոգեբանական տերոր, այս պարագայում, երբ մենք ունեցել ենք այս ողբերգական իրավիճակը Արցախի հետ կապված, Արցախի մեր հայրենակիցների հետ կապված, որքանով է բնական դիտարկել առանցին վերցրած մեկ օրակարգի առաջ մղումը, օրինակ նույն դեմիլիտացիայի, որի հետ կապված 5-րդ նիստը համատեղ հանձնաժողովի փոխվարչապետերի ղեկավարությամբ տեղի ունեցավ ընդամենը օրեր առաջ, տեղի ունեցավ առանց միջնորդների հայ-ադրբեջանական սահմանին։ Սա որևէ կերպ կարելի է դիտարկել բնական և սրանից ակնկալել արդյունք, առաջ խաղացում, առաջ քայլ և այլ։ Սրան գումարում ենք արտաքին միջավայրը։ Արտաքին միջավայրը, որը այսօր աչքի է ընկնում, շատ լուրջ լարվածությամբ միջնորդական առաքելություն իրականացնելու ցանկություն ունեցող հակամարտող կողմերին, իդեմս Միացյալ Արևմուտքի և իդեմս Ռուսաստանի Դաշնության։ Ուրեմն, Ռուսաստանի Դաշնության ներքո ձեռքբերված պայմանավորվածությունները նույն համատեղ հանձնաժողովի հետ կապված, որի արդյունքում նաև եղան առաջին հանդիպումները, փաստացին հիմա այդ միջնորդության գործընթաց չկա ոչ միայն դեմիլիտացիայի հարցում, այլև մյուս հարցերում, օրինակ նույն կոմունիկացիաների վերաբացման հարցերում, հա, օրինակ նույն խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների հարցերում չկա որևէ առաջընթաց և ընթացք։ Արևմտյան միջնորդությունը որոշավ Միշելի դերակատարմամբ ձեռքով օրակարգ ամրագրեց նաև դելիմիտացիայի գործընթացը, չկա առաջ խաղացում այս դեպքում տորպեդահարումը գործընթացը Ադրբեջանը, և այս պարագայում և այս պայմաններում տեղի ունենում Հայաստան-Ադրբեջան սահմանին, ուրեմն այդ հանձնաժողովների համատեղ նիստը առանց միջնորդների։ Սա որևէ կերպ կարող էր լինել միտված արդյունքի, երբ որ ունենք այն միջավայրը, որը ունենք, ընդամենը վերջին ագրեսիան հայ ժողովրդի արցախյան հատվածի հանդեպ տեղի ունեցել սեպտեմբերի 19-ին, դրան նախորդել է տոտալ շրջափակումը հումանիտար աղետի բոլոր բաղկացուցիչներով, այսօր դրա հետ կապված չկա հստակություն, չկան քաղաքական որոշումներ, չկա միջնորդների իրական արտահայտված և հետևողական պաշտպանվող տեսակետ, չեն դատապարտված ոչ թե ուղղակի բառերով, հայտարարություններով, այլ գործընթացով հետևողական, ագրեսիայի փորձերը, բռնի տեղահանումը և այլը, և այլը, և այլը, կա միջնորդական այս կարգի հակադրություն ծայրաստիճան լարված և դելիմիտացիայի հանձնաժողովների համատեղ նիստ։ Դա սա ինչ օրակարգ է սպասարկում։
Գիտեք, առաջին միտքը որ գալիս, այո, ես իրապես ուզում եմ մենք միասին մտածենք, փորձենք այս հարցերի պատասխանը միասին ստանալ։ Ում կարող էր ձեռնտու լինել առանց միջնորդների, արդյունքին չմիտված, ինչ որ իմաստով իմիտացիոն այս հանդիպումը կամ համատեղ միստը։ Ուրեմն, եթե փորձենք դերակատարների վրա բաշխել եւ շահել հասկանալ, հետաքրքիր պատկեր ենք ստանում։ Մի կողմը տորպեդավորում է այս միջնորդական առաքելությունը կամ ձևաչափը, մի կողմը տորպեդավորում է մյուսը, արդյունքում կողմերից մեկը հանդես է գալիս բաց առաջարկով իրականացնել հանդիպում առանց միջնորդների այդ կողմը Ադրբեջանը։ Ադրբեջանը սրա հաշվին հարց շարում է քաղաքական դիվիդենդներ, թե ոչ։ Փորձում է նորից աշխարհի ներկայանալ ավելի կարուսողական, թե ոչ։ Երրորդ էական հանգամանք, առանցին առանց միջնորդի հանդիպումով, հաղթանակած կողմի հոգեբանությամբ, հարկադրանքը բազմիցս փորձարկած, ունի առավելություն, թե ոչ։ Սա կարելի է որևէ կերպ դիտարկել Հայաստանի շահերի ներքո։ Արևմուտքը իր պատկերացմամբ ստացել է արդյունք, որովհետև առնվազը առանց միջնորդների լինել նշանակում է ռուսական կողմեր չկա դրանում։ Լավ, ենթադրենք Արևմուտքը դրան միտված քայլով իր արդյունքը բերեց։ Ռուսական կողմը ենթադրենք իր արդյունքը բերեց, որովհետև այնտեղ ունի բարակցող կողմ, իդեմս Ադրբեջանի, որը հակված է իր ձևաչափին և որը ավելի լավ դիրքերով է հանդես գալիս, եթե չկա միջնորդ։ Ուրեմն ռուսների շահը ինչ-որ ձևով ապահովեց, արևմտյանը ինչ-որ ձևով ապահովեց, ադրբեջանականը շատ հստակ է, իր այս հարկադրանքի ներքո մենմենակ է հատնվում Հայաստանի դիմաց, սովորական իրավիճակում չունի նորմալ հակադրվող պրոցեսներ, գործընթացներ, պատշաճ ձևակերպված կարմիր գծեր, ուր մնաց առանցին բանակցային անջատած, անտրամաբանական անջատած ինչ-որ էլեմենտի վերա, ինչ-որ էլեմենտի շուրջ։ Լավ, բա Հայաստանը, բա Հայաստանը իր շահերով։ Եվ վերջը, այն բոլոր դերակատարները, ովքեր ունեն թիրախ նպատակ, աշխարհին, բոլորին, տարածաշրջանին, բոլորիս, և առաջին հերթին նույն հայ ժողովրդին իր բոլոր հատվածներով մարսեցնել այն ամենը, ինչը տեղի ունեցավ Արցախում և Արցախի շուրջ, արդյոք այս հանդիպումը այդ մարսեցման գործընթացի էական բաղկացուցիչ չի։ Արդյունքին միտված ոչինչ չունենք, փորձեցին քարտեզագրել նաև շահերով, և եթե նայում ենք արդեն 4 մնացորդում, արդյոք սա այս մարսեցմանը միտված գործողություն չի, ոչ ավել, ոչ պակաս։ Ցույց տվող, որ գիտեք, անկախ նրանից ինչ ա եղել սեպտեմբերի 19-ին, ինչ էր սեպտեմբերի 19-ից առաջ, ինչ ա հիմա, գործընթաց կա, մարդիկ բանակցում են, շատ մոտ ենք փորձեն ինչ-որ համաձայնություններ ձեռք բերել, եթե սա մարսեցում չի, սա ինչ։ Ստեղից էլ գալիս է հարցի մյուս կողմը։ Իսկ արդյոք միջնորդական նախաձեռնություններով հանդես եկողների առաջ դրվում են խնդիրներ, որոնք առավել քան բնական են։ Փորձեմ դրանց օրինակը բերել։ Այսինքն, ինչպես եք դուք ձեզ պատկերացնում, պատկերացեք ունենք բարեկան գյուղում, որը իր հարևանի հետ ցանկապատի դնելու հետ կապված շատ դուրս վեճ ունի, 5 մետր նրա հողում, թե 5 մետր սրա հողում։ Դուք ձեզ պատկերացնում եք, այդ մարդիկ հավաքվել են, ուրեմն տան ավակ որդիներով փորձում են հասկանալ այդ ցանկապատը ուր դնել, միևնույն ժամանակ տան մնացած անդամները իրար խփում են, իրար հարվածում են, իրար վրա բան են շպրտում եւ այլ, դուք ցենց զուգահեռ գործընթաց ձեզ պատկերացնում եք։ Երբ որ պարագայում գալիս է ինչ-որ միջնորդ, կապ չունի որ կողմ, այդ միջնորդը պետք է ունենա տեսակետ, դիրքորոշում, մոտեցում, ինքը որ սկզնախյուրի ձերնելով է փորձում սրանց դիրքորոշումները մոտեցնել։ Իսկ ինչ ենք մենք տեսնում միջնորդների կողմից։ Պատշաճ դատապարտվել է այն ամենը, ինչ արել է Ադրբեջանը, ագրեսիայի բոլոր էլեմենտները, Արցախի հետ վերջի տեղի ունեցածը եւ այլն։ Որի կողմից է պատշաճ դատապարտվել։
Եթե արևմտյան միջնորդական ուրեմն ուղղությանն ենք անդրադառնում, լրիվ ընդհակառակ պատկեր ունենք. Ադրբեջանի քաղաքական շանտաժը, այսինքն նրանց հետ մղելը գործընթացից, նրանց առաջ տարաբնույթ դեմարշներ իրականացնելը, բանակցությունների չգնալուց, մինչև գրեթե հայհոյախառ արտահայտություններ, օրինակ նույն Ֆրանսիայի նկատմամբ, դրա փոխարեն ինքը ստանում է բլիթներ. Տարբեր բլիթներ, տարբեր նոր կարգի ինչ-որ համագործակցային եզրեր, այն աստիճանի, որ օրինակ Ամերիկայի պետքարտուղարը կապվում է եւ իր զրույցի մեջ Ադրբեջանի նախագահի հետ կոնե առնվազն դրված պաշտոնական հաղորդակցությամբ շնորհակալություն հայտնում ինչ-որ տարբեր կառուցողական դիրքորոշումների համար։ Ռուսական կողմին անդրադառնալով, դա պարզ է, չէ՞, քաղաքական վիճակը փոխհարաբերությունների ուրահասել, սա մի հարց է, բայց կա իրավական բաղկացուցիչը կամ մեծ պայմանագիրը հայ-ռուսական։ Դա էլ ինչպես մենք ֆիքսենք եւ ամրագրենք, որ իշխանությունների միջև հարաբերությունները եւ դրա տարաբնույթ, չգիտեմ, խութերը չեն կարող ուղղակիորեն պրոյեկտվել երկրների միջև հարաբերությունների իրավապայմանագրային դաշտին, ժողովուրդների միջև կապին։ Սրցարչանը պարզագույն հարց։ Հայ-ռուսական մեծ պայմանագիրը ստեղծում է պարտավորություններ փոխադարձ, այդ թվում սահմանների անխախտելիության հետ կապված։ Եվ այդ պատրվակը, եթե չկա դեմարկացիա, չկա դեմիլիտացիա, անհասկանալի է սահմանը, մեղմ ասած ծիծաղելի է, մեղմ ասած, բայց պայմանագիրը կնքելուց ինչ սահման էին պատկերացնում։ Այդ սահմանների անխախտելիությունը ապահոված է։ Եվ այս պատրվակով փորձել սեփական հանրությանը շփոթեցնել, բարեկամ ժողովրդին շփոթեցնել, ախր չի ստացվում, չէ՞։ Միջնորդը պիտի ունենա պատասխանատվության իր աստիճանն ու չափաբաժինը, թե ոչ։ Եվ եթե միջնորդը դա պիտի ունենա, առավել ևս միջնորդական այս կարգի մրցավազքի հակադրման պարագայում, եթե կարմիր գծերը միջնորդների առաջ դրված են, նույն իրենց մրցակցությունից ներքո արդյոք հակված չեն լինելու տրամաբանական թեզերը վերցնելու եւ դրանով շարժվելու։ Իսկ այդ կարմիրը ձերդրվում են։ Եվ այս պարագայում նորից ուզենք թե չուզենք վերադառնում ենք հարցին. Այս դեմարկացիայի հանձնաժողովների համատեղ նիստը ինչ նպատակ էր հետապնդում, ում շահերին էր ծառայում, ինչի համար էր արվում, նպատակ ունենալով այս մի միջնորդական առաքելությանը ավելի առավելություն տալ, ընդհանրապես մյուսի չլինելով, նպատակ ունենալով այն մյուսին ուժեղացնել, հաշվի առնելով, որ բանակցային սեղանի նստողներից մեկ իրեն շատ ավելի ամուր հարազգումից նա հակված է նրա միջնորդությանը, թե ընդհանրապես նպատակ ունենալով մարսեցնել գործընթացը, փոխել օրակարգերը հանրությանը, առաջին հերթին Հայաստանի եւ Արցախի հանրությունների, ներկայացնել կեղծ օրակարգ, որ գիտեք, ժամանակը չի վերադառնալ եւ անդրադառնալ այն ամենի, ինչ տեղի ունեցել։ Առաջ ենք շարժվում, արդեն դեմիլիտացիայի հետ կապված խնդիրների ենք անդրադառնում։ Եվ վերջում որպես ափոփ, որն է դեմիլիտացիայի նորմալ գործընթացը։ Կրկնեմ, ցանկացած երկու հարևան երկրի պարագայում դեմիլիտացիան անհրաժեշտ բաղկացուցիչ է բնականոն երկարաժամկետ կայուն հարաբերությունների ձևավորման և զարգացման համար։ Բայց ինչպես է դա տեղի ունենում սովորական իրավիճակում, երբ կա կողմերի միջև բարի կամք, կանգնեցված, դադարեցված են հակամարտության բոլոր օջախները, թեզերը, ուղղությունները, կա խաղաղությանը միտված իրական գործընթաց, իրական միասնական օրակարգ դեպի ապագա, այս են ապագան չի են, ապագա կայ ապագա չի, այսպիսի գործընթաց, եւ այդ պարագայում կողմերը սկսում են դելիմիտացիան փոխադարձ հարգանքի հիմքով, հասկանալով միմյանց հետ կապված նուրբ խնդիրները, փորձելով միասին գտնել լուծումներ, ինչքան արագ են կարող։ Համաշխարհային պրակտիկայում քիչ չեն դեպքերը, եւ դելիմիտացիայի գործընթացը տևում է տասնյակ տարիներ, բայց ինքը կողքից չունի այս սրությունները,
են թշնամանքը, բռնի տեղահանումը, 120,000, 100,000 մարդու ճակատագրի խեղումը, 21-րդ դարում տոտալ շրջափակումը, ուժի կիրառումով քաղաքական հարցերի լուծման թվացյալ պատկեր ստեղծելն ու մարսեցնելը, այս ամեն ինչը չկա։ Այդ դեպքում դա նորմալ է, բնականոն է եւ հնարավոր։ Եվ երբ որ կա հիմքը, հիմքը միմյանց նկատմամբ հարգանքով տարածքների հետ կապված հստակեցում, քարտեզների հետ կապված հստակեցում, սա է իրավիճակը։ Եվ հիմա բոլոր այն գլխագրերը, վերնագրերը տարբեր, այդ թվում էլ Լոզնգեր գրատվամիջոցների, որոնք անդրադառնում են այս դեմիլիտացիայի, հանձնաժողովների համատեղ նիստին հայ-ադրբեջանական սահմանին և ֆիքսում, որ կա պայմանավորվածություն այդ աշխատանքը շարունակել, երևի մի պահ պիտի փորձեն պատկերացնել, որ սա որևէ կերպ իրական օրակարգ անվանել հնարավոր չէ։ Եվ սա որևէ կերպ Հայաստանի, Արցախի, հայ ժողովրդի գլոբալ իմաստով շահերի հետ, լոկալ իմաստով այսօր, այս պահին առկա իրավիճակի հետ չունի որևէ համահունչ բաղկացուցիչ։